Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը հույս է հայտնել, որ Վրաստանի հետոթային հաղորդակցության վերականգնում է մոտ ապագայի հարց է։ Այս մասին նա խոսել է երեքշաբթի օրը Գորչակովի անվան հանրային դիվանագիտության աջակցության հիմնադրամի ներկայացուցիչների հետ տեսակոնֆերանսի ձևաչափով կլոր սեղանի ընթացքում։ Ռուսական կողմը հետևում է Վրաստանում իրավիճակին, նշել է Լավրովը։ Նա հավելել է, որ խնդրի լուծման համար անհրաժեշտ է նաև սպասել տարածաշրջանում և աշխարհում համաճարակաբանական իրավիճակի կայունացմանը։ Հիշեցնենք, որ Վրաստանի հետոթային հաղորդակցությունը դադարեցվել է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հրամանագրի համաձայն։ Ռուսական ավիաընկերություններին 2019 թվականի հուլիսի 8-ի ժամանակավորապես արգելվել է ավիափոխադրումներ իրականացնել դեպի Վրաստան։ Այս որոշումն ընդունվել է այն բանից հետո, երբ 2019 թվականի հունիսի 20-ին մի քանի հազար մարդ հակառուսական հավաք էին կազմակերպել Վրաստանի մայրաքաղաքում խորհրդարանի շենքի դիմաց։ Վրաստանի առողջապահության փոխնախարար Թամար Բարկալայայի հայտարարությամբ մի շարք ֆիզիկական անձինք երեխաներին տրվող 200 լարի պետական օգնությունը օգտագործում են իրենց շահերի համար, մասնավորապես նշելով. «Մենք ունենք շատ վատ տեղեկություն այն մասին, որ կան ֆիզիկական անձինք, որոնք բնակչության առցանց գրանցելու համար վճարովի ծառայություն են առաջարկում. Ուզում եմ զգուշացնել նրանց բոլորին, որ սա հանցագործություն է և համապատասխան արձագանք կլինի մեզ հասած բոլոր այս դեպքերին. Սա անվճար ծառայություն է», հայտարարել է Բարկալայան։ Վրաստանի բնապահպանության գործակալության փոխանցման օգոստոսի 21-ից մինչև օգոստոսի 24-ի օրվա երկրորդ կեսը Վրաստանում սպասվում է անձրև, որոշ վայրերում ամպրոպ, կարկուտ կամ ուժ գնացում, ծովում սպասվում է 2-3 բալ փոթորիկ, սպասվող ուժգին տեղումները հնարավոր է դառնան Վրաստանի գետերում ջրի մակարդակի բարձրացման պատճառ։